Հարկ հորևորդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Ինքան ուրախանում եմ, քույրեր և եղբայրներ ջան, որ նայում եմ այսօր մեր եկեղեցու իշխան քահանաներ, վարդապետներ, եպիսկոպոսներ տարբեր տոների մասին շատ գրագետ և խելացի նյութեր են դնում ինտերնետում կամ հավատացյալներն են կիսվում։ Մենք որ նոր ենք դարձի եկել, ճիշտն ասած, բոլոր քարոզների ժամանակ այդ տոների հետ կապված հիմնականում մեզ բացատրում էին տոնը ինչ ա նշանակում, ինչի ա դրվել եւ այլն այսպես, մեծ մասը այսպես էր, որտեղ չկար, ոչ մի ինֆորմացիա չկար, դե ինտերնետ էլ չկար այն ժամանակ եւ այլն, մենք էլ անգրագետ սովետից եկած մարդիկ էինք, պետք էր այդ բաները անթատ կրկնվեր, որ հասկանայինք տոնը ինչ ա, ինչի մասին ա եւ այլն։ Այսօր օրինակ հենց այս մեծ տոնի, Հիսուսի մուտքը Երուսաղեմ մեծ տոնի առիթով արդեն մի քանի ընտիր բան եմ կարդացել, նոր էլ կարդացինք մեր օրացույցի այդ, այո, վարդապետներից մեկի, եկեղեցու վարդապետներից մեկի պատգամը, շատ ընտիր է Փառք Աստծո այս բոլոր բաների համար։ Այսօր կուզեմ անդրադառնալ այս հատվածի, այս պատմության մի փոքր հատվածին և քննել միասին, այն ինչ որ Աստված խոսել է ինձ հետ, ուզեմ որ կիսվեմ ձեզ հետ էլ։ Մենք գիտենք, որ Հիսուսը մուտք գործեց Երուսաղեմ, Երուսաղեմից հետո մուտք գործեց Երուսաղեմի տաճար, և կարդում ենք Աստծո խոսքի մեջ, Մաթեոսի ավետարանի 21-րդ գլխի մեջ են կարդում այս պատմությունը, և 21-րդ գլխի 12-րդ տան մեջ կարդում ենք, և Հիսուսը մտավ Աստծո տաճարը, և այնտեղից դուրս հանեց նրանց, ովքեր տաճարում վաճառում և գնում էին, և փող ծախողների սեղանները և աղավնի վաճառողների աթոռները շուրջ տվեց, և նրանց ասաց, գրված է, իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջ եք դարձրել։ Եվ տաճարի մեջ կույրեր ու կաղեր մոտեցան նրան, և նա բժշկեց նրանց, և գլխավոր քահանաները ու դպիրները տեսան նրա արած հրաշքները, և մանուկներին, որ տաճարի մեջ աղաղակում էին ու ասում Օֆսաննա Դավթի որդուն, զայրացան, և ասացին նրան, լսում ես դրանք ինչ են ասում, և Հիսուսը նրանց ասաց, այո, դուք երբեք չեք կարդացել, թե մանուկների և ծծկերների բերանով օրհնություն կատարեցի, և նրանց թողնելով գնաց քաղաքից դուրս դեպի Բեթանիա և այնտեղ գիշերեց։ Այս երկու բառի մասին եմ ուզում խոսել, սիրելի քույրեր և եղբայրներ, քահանաները, տպիրները, ղեկավարները, հոգևոր առաջնորդները, որ ասացին Հիսուսին և Հիսուսի պատասխանի մասին, լսում ես, թե դրանք ինչ են ասում։ Եվ Հիսուսը իրենց ասեց, այո, լսում եմ, բա դուք չեք լսե, Զաքարիա մարգարեության մեջ, որ ասում է, որ ուրախացիր, մեծապես ուրախացիր, ով Սիոնի դուստր, Սիոնի աղջիկ, շատ ուրախացիր, որովհետև քո թագավորն ա գալիս ներս, քո թագավորն ա գալիս քեզ, Մեսիան, աշխարհի փրկիչը, Իսրայելի փրկիչը, որը հեզ է, խոնար է, էշի վրա, էշի քուրակի վրա նստած եք մտնում Երուսաղեմ, միթե չեք լսել ես բանը, ով սիրելի դպիրներ, փարիսեցիներ, քահանաներ, քահանապետեր, լսել եք, չէ, հիմա տեսնում եք, չէ, բայց ի՞նչ եք դուք լսել, այս է հարցը, ի՞նչ եք կարդացել, ի՞նչ եք լսել, իրանք կարդացել էին սա, բայց լսել էին, բայց ընկալել էին, մի բանա լսել, մի բանա ընկալել այդ լսածը, սա կարդացել էին, իհարկե լսել էին, 100 անգամ, 1000 անգամ, 1000000 անգամ լսել էին, բայց իրանք իրանց մտքի մեջ պատկերացում ունեին մեկ ուրիշ Մեսիայի, մեկ ուրիշ Փրկչի, և այս պատկերացումը, երբ որ լսում էին Աստծո խոսքը, այս պատկերացումն էր աշխատում, ոչ թե Աստծո խոսքը, իրանք պատկերացնում էին, որ Հիսուսը, Մեսիան պետք է մտնի Երուսաղեմ, պետք է
թակավորություն հաստատի եւ այդ թակավորությունը իրանք պատկերացնում էին մարմնական ձևով։ Մինչդեռ Աստված հոգեվոր թակավորության մասն էր խոսում։ Իսուս ասում էր՝ «Իմ թակավորությունը այս աշխարհից չի», բայց իրանք անընդհատ այս աշխարհի թակավորության մասն էին մտածում։ Իրանք ասում են՝ «Չեք կարդացել»։ Ո՞նց չէին կարդացել, որ մանուկների բանից պիտի, բերանով պիտի օրհնվի Տեր Աստվածը։ Սաղմոսում է գրված այս խոսքերը։ Իրանք սաղմոսը ոչ միայն կարդում էին, ապա միշտ երգում էին անընդհատ, իրանց աղոթքներն էր սա ամենօրյա։ Մի քիչ առաջ անցնելով ասեմ, չէին կարդացել արդյոք Բ օրինաց, երկրորդ օրինաց գրքում գրված այն խոսքերը, որ անմեղ արյունքը վրա չվերցնես Իսրայել։ Կարդացել էին, հատուկ գրած է երկրորդ օրինաց, հիմա չեմ հիշում գլուխը, որ գլխում է գրած, բայց կարող եք գտնել։ Աստված արգելում է, ասում է, ոչ մի անմեղ արյունքը վրա չվերցնես Իսրայել, որտեղ անես կա գալու քեզ դրա համար։ Հիմա ի՞նչ անում Պիղատոսը, ասում է, այս անմեղ մարդ է, սրա նուրս սպանեմ, սրա արյունից ես ազատ եմ, նույնիսկ ձեռներն ա լվում եւ այլն։ Ինչ ասում Իսրայելը, ասում է, դրա արյունը մեր վրա, մեր սերունդների վրա, բայց չէին կարդացել, բայց չէին լսել, որ անմեղ արյուն մի վերցրեք ձեր վրա։ Բա ո՞նց են վերցնում։ Շատ զարմանալի մի բան է։ Շատ զարմանալի մի բան է։ Եվ այսպես լիքը-լիքը օրինակներ։ Այսօր ահագին եղբայրներ եմ տեսնում։ Հիմա ովքեր իրանց հավատացյալ են համարում, սիրելի եղբայրներ, լսել եք Աստծո խոսքը, կարդացել եք Աստծո խոսքը։ Խնդրում եմ, մտքներումդ ձեռք բարձրացրեք այն տղամարդիկ մտքներումդ, որոնք իրանց հավատացյալ են համարում և համարում են, որ լսել են Աստծո խոսքը։ Բարձրացրիք։ Հիմա այդ մարդկանց ես մի հատ հարց եմ տալիս։ Դուք, որ ամուսնացել եք, ի՞նչ եք կարծում, Աստծո կամքով եք ամուսնացել, թե ձեր կինը ձեզ խաբեց, ամուսնացրեց։ Հիմա այն մարդիկ, ովքեր աղոթք են արել և աղոթքով մտածում են, որ աղոթքով Աստծո կամքով ամուսնացել են, այդ մարդկանց եմ ասում, այդ տղամարդկանց, կանանց մասին մի օր հատուկ կխոսամ, մի վռազիկ փուրջը, այսօր տղամարդկանց մասին եմ ուզում ասեմ։ Կարդացել եք արդյոք, որ երբ որ Տեր Աստվածը ստեղծեց ամբողջ տիեզերքը, հետո Ադամին, Ադամի ամեն ինչ ինչ որ ստեղծվեց, ասում է սքանչելի է, այդ բառը, որ ասում է տեսավ բարի է, հրեական բնագրում կոչվում է գեղեցիկ, սքանչելի, լավ, բարի, ամեն բան սքանչելի էր, ամեն ինչ բարի էր, ամեն ինչ լավ էր, բայց կարդացել ենք մենք, որ գրված է մի Տերը մի դեպքում ասեց վատա, ասես վատա, որ Ադամը մենակ է մնացել, այդ ամբողջ ստեղծագործության բան մի վատ բան կար, Ադամը մենակ էր, և Ադամին տվեց իրակին Եվային, որպես նվեր, նվեր ստացանք։ Հիմա հավատացյալ եղբայրս, ես էլ ձեր մեջ, եթե ես մտածում եմ, և ես համոզված եմ, որ ես աղոթքով եմ ամուսնացել, ուրեմն Աստված իմ կնոջ ինձ նվեր ա տվե, այսպես ա թե չէ, մենք կարդացել ենք, բա հիմա սիրում ենք այդ Աստծո տված նվերը, թե արամարում ենք։ Ո՞նց ենք վարվում մեր կանանց հետ, որպես Աստծո նվեր մեզ տրված։ Շատ մեծ հարց ա, եկեք մտածենք սրա մասին, եթե Աստված այս նվերը տվե, ես ասում չէ, ես ավելի լավ նվեր էի ուզում, կամ ես արժանի չէի, ավելիին էի արժանի, Աստված չգիտեի, ինչին եմ ես արժանի։ Քուրիա, շատ մի ոգևորվեք, ձեր մասին էլ կխոսենք հետագայում, բայց այսօր չէ։ Ուրեմն, եթե այսպես ենք ընդունում, ուրեմն մենք կարդացել ենք, լսել ենք, բայց չենք լսել Աստծո խոսքը, բայց չենք լսել, որ Հիսուսը ասում է, կնոջը սիրի, Պողոս առաքյալն էլ ասում, չենք լսել, որ հին ուխտի մեջ ասում է, կնոջդ հաճելի բաներ արա, ուրախացրու իրան, սենց ա գրած Աստծո խոսքում։ Մենք անընդհատ տրտմեցրել ենք մեր կանանց, անընդհատ, այո, մեղա Աստծո, ես էլ եմ ասում, այդ տրտմողը, ամենահայտնի տրտմեցողներից մեկն էլ ձեր առաջ կայնած խոսում է, այո,
թող Տերը մեզ ողորմի։ Ուրեմն այսպես է, մարդը կարդում է, լսում է, բայց ինքը իր ձևով է խորդում, ինքը իր ձևով է մտածում եւ սկսում է ինքը իր ձևով կիրառել Աստծո խոսքը։ Ոչ Աստծո, Աստծուն հարիր ձևով է կիրառում Աստծո խոսքը։ Մենք անցանք մեծ պահքը, հիմա ավակ շաբաթն է սկսվում վաղվանից։ Մեծ պահքի այս բանը ցույց է տալիս Աստծո արարչագործությունը, Եդեմի պարտեզը, դրախտը, հաճույքը Աստվածային շնորհները եւ այլն։ Հետո մյուս Կիրակին խոսում է մեղքի մասին, Աստծուն աննազանդության մասին, դրախտի վտարման մասին, հաջորդ Կիրակին խոսում է անառակ որդու մասին, որ թողեց հորտունը գնաց եւ այլն, հետո վերադարձավ, մյուս Կիրակին խոսում է աղոթքի մասին, անիրավ դատավորի մասին, անիրավ տնտեսի մասին, հետո Գալստյան Կիրակի, ես բոլորի մասին խոսել ենք, խոսվելա, էլի կխոսենք, քանի ես աշխարհը կա, քանի Քրիստոսը չի եկել երկրորդ անգամ։ Բայց այս բանին, որ նայում ենք ուշադիր, տեսնում ենք, որ կարծես եւ ընդհանրապես ամբողջ Աստվածաշունչը, որ կարդում ենք, կարծես մի պայքար լինի Աստծո եւ մարդկանց միջեւ, կարծես թե Աստված բաներ ասում, մարդիկ միշտ հակառակն են անում, Աստված բաներ ասում, մարդիկ հակառակն են անում։ Ինչպես մեծագույն գրող աշխարհի գոնե ինձ համար, Դաստայևսկին ասում էր, որ պայքար է գնում Աստծո եւ Սատանայի միջեւ։ Եվ այս պայքարը մարդու սրտի մեջ է գնում, մարդու սրտի համար է գնում։ Ով կգրավի մարդու սիրտը, Տեր Աստվածը, թե մեր թշնամի Սատանան։ Եվ մենք տեսնում ենք, շատ հաճախ Աստված պարտվում է այս պայքարի մեջ։ Մի վախեցեք այս բառից, որ ասում եմ, ես ասեմ, կտեսնեք ինչ եմ ասում։ Եվ Սատանան է հաղթում։ Բայց իհարկե մեր սուրբ հայրերը, մեծագույն աստվածաբանները ասում են, որ Աստծո մասին խոսելուց պետք է Աստծոն հարիր ձևով մենք հասկանանք, որ ասում են Աստված բարկացավ, Աստված նախանձեց, ասում են նախանձոտ Աստված են բան, եւ սրանք մարդկային ձևերով չպետք է հասկանանք, մենք պետք է Աստվածահարիր, Աստվածակերպ հասկանանք այս Աստծո մասին գրված ամեն ինչ, որովհետեւ աշխարհի վրա բարեր չկան, որ Աստծուն նկարագրեն կամ Աստծո արասները նկարագրեն, մենք մարդկային ինչ-որ մոտավորապես այս ձևերով նկարագրում ենք, այսօր եկեղեցին երկերքոսն է կարդում։ Սուրբ հայրերը բոլորը միաձայն այս գիրքը երկերքոցը համարում են ամենահոգևոր գիրքը Աստվածաշնչի, բայց այնտեղ մարմնավոր բաներ է գրած։ Եթե մարդկային ձևով նայենք, ամուսինը սիրում է կնոջը, կինը ամուսնուն եւ այլն, մարմնավոր ձևով ամենահոգևորը չի, ամենամարմնավոր գիրքն է։ Բայց քանի որ Աստվածային բաները, քանի որ այնտեղ խոսում է եկեղեցու եւ Հիսուսի հարաբերությունների մասին եւ հոգևոր բան, սա ամենահոգևոր գիրքն է դառնում։ Եթե Աստվածահարիր ձևով ենք անցնում այս ամեն ինչը, ռուսները ասում են Պրաբոգը ուժնա գավարից, ռուսները չէ՞ էլի православներ, ես որ ռուսերեն այդ գրքեր շատ եմ կարդում։ Ամ բանը բառը մոռացա, լավ, ոչինչ։ Բագապրիլիչնա, հա, ահուն, հա, բագապրիլիչնա, Աստվածահաճո ձևով, Աստվածավայել ձևով, ապրես Վարդան ջան, Աստվածավայել ձևով։ Այո, մենք պետք է հասկանանք սա։ Մինչև, այո, եւ ես տեսնում ենք, որ հենց այս պատմություններն էլ ես նոր բանի մեծ պահքի տեսնում ենք, որ կարծես հիմա որ ասում եմ Աստված պարտվում է, պետք է հասկանանք Աստվածա վայել ձևով, ոչ թե Աստված երբեք չի կարա պարտվի, մենք սա գիտենք, երբեք, բայց ո՞նց է, որ Աստված պարտվում է, դա նշանակում է մենք ենք պարտվում, մենք ասնում ենք, մենք Աստծուն դեմ ենք դուրս գալի եւ մենք ենք պարտվում, ոնց որ Փարավոնը 10 անգամ Աստված ասեց, թող իմ ժողովուրդը դուրս գա, 10 անգամ ասես չէ, ինքը հաղթեց կարծես թե Աստծուն, բայց ինչ եղավ, իր երկիրը կործանվեց այդ հաղթանակի մեջ, չակերտներով կամ փակագծերով, չէ՞։ Կայինը հաղթեց Աստծուն, չէ՞, Աստված ասեց համապատասխան զոհը մատուցի, ասես չէ, իմ ուզածն եմ անելու, իր աղբորը սպանեց, հետո հաղթեց, ինչ եղավ, կործանվեց ինքն էլ իր սերունդն էլ, ուրեմն Աստծուն չլսելը սա մեր անձի, մեր ցանկության, մեր հպարտության, մեր նախանձի հաղթանակներն է Աստծո դեմ, բայց այս հաղթանակները շատ մեծ պարտություններ են մեզ համար, որտեղ Աստված
ինչ որ ասում ա մեր համար է ասում, մեր փրկության համար է ասում։ Եթե ես մերժում եմ Աստծուն եւ իմ ուզածն եմ անում, տեսնում եմ, որ ես եմ պարտվում։ Եվ ես ամբողջ բանը սրա մասին է խոսքը։ Պահքը, արդյոք Աստվածը հաղթում, թե Սատանան է հաղթում իմ մեջ։ Եվ ես ավակ շաբաթն էլ, գիտեք, հեսա բացել եմ հատուկ, որ կարդամ ինչ ա եկեղեցին բան անում ավակ շաբաթի ընթացքում։ Վաղը, այսօր ծաղկազարդն ա, վաղը, ասում են հաղթական մուտքը Երուսաղեմ, չէ՞, բայց ուր էր մտնում Հիսուսը։ Մտնում էր դեպի չարչարանք, դեպի մահ, դեպի տառապանք։ Սատանան կարծես թե հաղթեց, նույնիսկ այն աստիճան, որ Հիսուս ասում էր, Աստված իմ, ինչի՞ ինձ թողեց իր խաչի վրա։ Տեսեք ինչ կատարվեց։ Այդ մարդը, այդ մարդիկ, որ հավաքվել գոռում էին, իրենց հանդերձները գցում էին էշի ոտքերի տակ, ճյուղերով, բան, ինչ էին, մի քիչ հետո, մի քանի օր հետո, գոռալու էին խաչանի դրան, խաչանի դրան։ Այն ժողովուրդը, որին ինքը բժշկել էր կույրերին, կաղերին, դիվահարներին եւ այլն, որպես շնորհակալություն պետք է հրաժարվեին Հիսուսից։ Ոչ միայն պետք է հրաժարվեին, այլև ակտիվ պետք է հրաժարվեին։ Խաչանի, խաչանի գոռում էին Հիսուսին։ Հիսուսը պարտվեց այս թեմայով։ Իր սիրելի աշակերտները, ամենամտերիմ աշակերտներից մեկը մատնեց իրան։ Փողը ավելի նախընտրեց, քան թե իր տիրոջը։ Ամենաառաջի աշակերտը, որին նշանակել էր, որ պետք է հիմք լիներ եկեղեցու կառուցման համար, ուրացավ իրան 3 անգամ։ Բոլորը փախան, վախեցան։ Պարտվեց աշակերտության հարցում Հիսուսը։ Այդ պարտվեց, որ ասում եմ, նորից եմ ասում, Աստվածա վայել կերպով ենք հասկանում։ Աստված չի պարտվում։ Մարդիկ են։ Նայում ենք, ինչ եղավ վերջը։ Անմեղ պետական այն կրոնական առաջնորդները, որոնք նախապատրաստվել էր դարերով, որ Մեսիան կար պետք ընդունեին, մերժեցին Մեսիային, խաչան էլ տվեցին, բայց մի գաղտնիք կար այդ ամեն ինչի մեջ, Աստված այս ամեն ինչը հանձն առավ, որտեղ հարության կիրակի ներկալու, զատիկ ներկալու, որտեղ դժողքը պիտի պարտվեր, Սատանան պիտի պարտվեր, մեղքը պիտի պարտվեր եւ հարություն պիտի առնվեր մեր հույսը նախ հարություն էր առնում հենց ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոսը, որի հետ նաև մեր հավիտենական կյանքի հույսը, մեր փրկությունը, մեր ուրախությունը, մեր ամեն ինչը։ Բայց մինչև այդ մենք հիմա գիտենք, որ զատիկ ա եղել, հարություն ա եղել, բան, այն ժամանակ մարդիկ չգիտեին, մարդիկ նայում էին պարտված մեկին, անհաջողակ մեկին խաչի վրա, որի կողքը մարդ չկար, մի քանի հոգի էին, իր մայրը, Հովհանես Ավետարանիչը, մի քանի հոգի։ Այո, այսպես ա լինում։ Եվ շատ հաճախ մենք մեր կյանքի մեջ տեսնում ենք եւ մենք մեզ պարտված ենք զգում։ Մենք աղոտք ենք անում եւ տեսնում ենք Սատանան ա հաղթում։ Ավետարանի խոսքը պայելը չի հաղթում։ Խաբեությունն ա հաղթում, սրիկայությունն ա հաղթում, բամբասանքն ա հաղթում։ Բայց այս հաղթանակները պարտություն են մեզ համար։ Պարտություն են մեզ համար։ Բայց ինչի՞ է Աստված թույլ տալիս այս բաները, որովհետև Աստված իրոք մեզ ազատություն ա տվել։ Իսկ ազատությունը նաև հնարավորություն ա տալիս հակառակ գնալու Աստծուն։ Եթե շատերը ասում են, մենք որ հիմա շրջում ենք, դասեր ենք տալիս այստեղ ընդեղ, այդ հարցը շատ պոպուլյարնի ա, շատ բանը, անդադ հարցում են, ասում են, ինչի՞ Աստված չէր կարա սենց անել, որ սենց չլներ, Աստված չէր կարա, Աստված ասում հիշեք մեկ ընդմիշտ եւ մինչև կյանքների վերջը Աստված ամեն ինչ կարա։ Այդտեղ Աստծո կարանալու չկարանալու հարց չի։ Աստված կարար նենց անել, որ իրան չխաչեին։ Աստված կարար նենց անել, որ Ադամը մեղ չկա։ Աստված ամեն ինչ կարա։ Սատանան հենց ապստամբես կարար նենց անել, որ ոչնչացներ, Սատանան էլ չգար, չխոսեր մարդու հետ եւ այլն։ Աստված ամեն ինչ կարա, բայց ինչի՞ չի անում, որտեւ Աստված իրոք ազատություն ա տվել։ Իսկ ազատությունը նշանակում ա նաև հնարավորություն իրան հակառակ գնալու։ Հիմա այստեղ հարցը սա է, մենք ազատորեն ինչից ենք օգտվում, ազատորեն ում ենք հարում, ազատորեն ում հետևից ենք գնում, սա է լինելու մեր հաղթանակը եւ մեր պարտությունը։ Արտաքին տեսքով ոնց որ նայում էին Հիսուսին, մտածում էին Հիսուսը պարտվեց, քահանաներն էլ մտածում էին իրանք հաղթել են, արտաքին բանով այո, այսպես է երևում, եւ մեր կյանքում էլ է այսպես երևում։ Բայց եթե ես Հիսուսին եմ հետևում, ես հաղթած եմ։
Աստված հաղթած է, Սատանան պարտված է։ Եվ ես շատ մարդկանց եմ տեսել քրիստոնյաներ, որոնք երբ որ Սատանանը հաղթանակ տանում, այնպես ուրախ են, որտեղ իրանց ուզածն է եղել։ Մեր Մուրադ եղբայրը շատ ժամանակ առաջ Ամերիկայում է, որ մեր Մուրադ եղբայրը, չգիտեմ, ոմանքը ճանաչում եք, ոմանքը ոչ, շուտ է գնացել։ Զանգեց ինձ, ասաց, Վարդան, խումբ էի հավաքել, բան, այսպես հավատացյալների, Ամերիկայում գիտեք, չէ, շատ դժվար է խումբ հավաքել, ամերիկացիք մի քիչ ուրիշ ժողովուրդ են, էլի։ Հետո ասում է, ծանոթացա մի վարդապետի հետ, որը ընտիր աստվածաբանություն գիտի, ընտիր, ասում է, հետը խոսում ես, հաճույք ես ստանում։ Մի քանի անգամ ուզեցի, որ գա քարոզի, բան, ասում է, գալիս էր Արամազդից էր խոսում, Աստղիկից, Վահագնից, եսի միշ, երկու, տաս երկու, մարդիկ ծայրվան գնացին, լավ այ աղբեր ջան, դու եկեղեցու վարդապետ ես, ուրիշ բան չունես խոսալու։ Չես զարմանում։ Եվ այսպես շատերն են այսպես պարում իրանց, գիտեք։ Մենք մեր եկեղեցու ղեկավարները, եկեղեցի ասելով ես նկատի չունեմ հենց առաքելական, ընդհանրապես եկեղեցու պատմությունը, որ կարդում ենք, սա ենք տեսնում, ով էր հարցակվել Հովհաննես Ոսկեբերանի վրա, հասարակ ժողովուրդը, հասարակ ժողովուրդը կակրաս ասում էր, մեր հայրարի բան անենք, ապստամբություն անենք, դրանց գլուխը ջարդենք, այդ Ալեքսանդրիայից եկած Թեոֆիլոս եպիսկոպոսի եւ այլն, ինքը չթողեց, ասում էր, նույնիսկ ասում էին, ապստամբություն անենք, կայսրին կայսրուն կախենք, այտենց սիրում էին, ինքը չթողեց։ Այո, իր եղբայր քույրը, իր ծառայակիցներն էին դուրս եկել իր վրա, նարեկացու վրա ով էր դուրս եկել, ինչ այդ մարդիկ, էլի կարող է հասարակ ժողովուրդը, հասարակ ժողովուրդը պաշտում էր նարեկացու, մինչև այսօր էլ պաշտում է նարեկացու, չէ, տես չի, իրանց երեխաները նարեկ են դնում, բան, ես ինչ է, նարեկացի են կարդում հիվանդների վրա, բան, բայց ինչի է այսպես, եւ այս մարդիկ, գիտեք, այդ Թեոֆիլոս Ալեքսանդրիացին հաղթական դեմքով էր շրջում կայսրության մայրաքաղաքում, հաղթել էր ինքը, բայց Սատանան էր հաղթել, ոչ թե ինքը։ Ժամանակն անցավ, Ոսկեբերանը 12 սյուներում է եկեղեցու, իրան հիշում են, մենակ էդ թե ինչերը արել և մնացածին էր։ Այո, և ես շատ հովիվներ եմ տեսել, որոնք իրանց ժողովրդին թույլ չեն տվել հոգևոր աճ ունենան և հաղթական տեսքով ֆրֆռում են։ Իրանց դեմքները միած ինձ կանչել էին տենց մեծ հավաքի, անենց դեմքերով էին մանգալի, ասի, որ ես ինչ մարդիկ են սրանք, հետո էլ ասի, լավ, չեմ դատում ոչ մեկին, ես ինչ գործ ունեմ, բան, ինձ ու ինձ, տենց հաղթական դեմքերով էին մանգալիս, դա տենց ունենց բաները էին պատմում, այդ հովիվները, տարբեր եկեղեցիների բան։ Այն, մեր երկիրը չեք տեսնում ինչ վիճակում է, այդ դուք այդ ինչ հաղթանակներ եք տարել, ավետարանը ես ինչ քարոզել եք, քարոզել, որ ամբողջ հայազգը այսօր անհավատության մեջ ճպճպում է, հպարտ, իրանցից գող, գիտեք ինչ էին գող, որտև հաղթել էին իրանց մտքի, իրանք իրանց անձն էին փառավորել, իրանք մեծարվել էին։ Եվ այսպես շատ հաճախ մենք հաղթանակներ ենք տանում և Աստված է պարտվում, բայց Աստված երբեք չի պարտվում, երբ որ Աստված պարտվում է, այդ ժողովուրդն է կոտորվում, ասում է, գիտություն չունենալու պատճառով իմ ժողովուրդը կործանվեց, չեն կարդացել մեր սիրելի հավատացյալները սրա մասին, բայց որ մենք առաջարկում ենք գիտություն, ամեն ինչ անում են, որ չստանա իրանց խումբը, Լևոնստեն նստած է, կարա ասի, որ ճիշտ է ասում, մենք գնացել ենք բոլոր շրջանները, խոսել ենք, բոլոր ասում են, այո, այո, իհարկե, բայց ամեն ինչ արեցին, որ այդ դասերը չլինի, դե որոշ տեղեր անում ենք, ես չի, որ չենք անում, բայց ես ասում եմ, են ինչ որ եղել է, ինչու, ո՞նց կարան, իրանք, ինչ որ բաներ է, իրանց մեջ հաղթում է ոչ թե Աստծո խոսքը, իրանք գիտեն, որ գիտություն չունենալու համար ժողովուրդը կործ, իրանք, բա ո՞նց կարող է մարդը գա, խոսա, ինչ-որ դասեր անցկացնի, իմ անգրագիտությունը երևա, այսքան տարի ես ղեկավարել եմ, չէ, բա ո՞նց, այսինքն մարդը մտածում է,
իր անգրագիտությունը երևա, թե իր ժողովրդը անգրագետ մնա։ Ասում ավելի լավա թող իր ժողովրդը անգրագետ մնա, որ իմ խոսքը միշտ անցնի։ Հաղթեց ինքը եւ գոհ է իրանից, բայց Աստված չի պարտվում։ Այո, իհարկե, ես տարբեր բաներով, մարդը կա, բանը, համայնքի մեջ կարող է ինչ-որ թեմաներ լինի, բան ասում է դե լավ, ներքին խաղաղության համար բերես բանը, սենց բան անեմ, գնա, բան, վերջը, պատճառները շատ-շատ են, հիմա որ քննենք, մինչև առավոտ կխոսենք, միանշանակ չէ, որ սանցիա դրա համար է սենց բանը, բայց փաստը մնում է փաստ, որ այդ պատճառները հաղթում են, բայց գիտությունը չի ստանում ժողովուրդը, կամ է ստանում է թերի գիտություն։ Անցյալ անգամ Մարինեն ու Լևոնը բողոքում էին, ասում էին, մենք գիտենք, որ մեր հավատացյալները օտար քարոզիչներ շատ-շատ են լսում։ Ինչ են լսում օտար քարոզիչներ։ Չէ, թազա բաներ, հա, բան հասկանալի, բայց ոչ մի բան չի պահանջում իրանցից, դա ոչ մի պատասխանատվության չի ենթարկում, էլի։ Ինչ որ մի հատ եկեղեցու, մի հատ քարոզիչ խոսում, էլի։ Կարաս ասես լավ է, կարաս ասես վատ է, բայց հասկանում ես, որ հիմա քո եկեղեցու, քո համայնքի մարդն է քեզ ասում ես բանը, միցակ պատասխանատվության տակ ես դնում, որ չենք ուզում մենք։ Մենք ուզում ենք ինչ-որ կողքից մի հատ բան լսենք, ու լսում ենք։ Հիմա ես է ասում, ասում է, լսում ես ինչ են ասում, հա, լսում է, Հիսուսը մեզ լսում է, և լսում է ինչ ենք ասում, և լսում է այդ ասելուց ինչ ենք մտածում իրականության մեջ։ Իսկ դուք լսում եք ինչ ասում։ Իրանք էլ իբրտել լսել էին, կարային այդ Աստծո այդ խոսքերը կամ ինչպես ասում են համարները անգիր ասեին, բայց տեսնում ենք, որ այդ բոլոր խոսքերին հակառակ գնացին և Հիսուսին խաչեցին։ Եվ հաղթական տեսքով բան էին գալի, նույնիսկ հարությունից հետո չուզեցան հրաժարվել։ Գործկարակելոցում կարդում ենք, որ սկսեցին բաներ, կեղտոտ բաներ տարածել, իբր թե գողացան, մողացան, եսիմ ինչ բան։ Հետո գործկարակելոցում կարդում ենք, որ շատ քահանաներ, շատ բաներ նոր հավատին հարեցին, բայց ամաչելով, վախենալով, որ համայնքից կքշեն իրանց բանման, հրաժարվեցին այդ ճանապարհով քայլել։ Տեսան հարությունը, հաստատ գիտեին, բայց հրաժարվեցին։ Ահա այսպես է, սիրելի քույրեր, եղբայրներ, հիմա կարճ ասած, մենք կարդում ենք Աստծո խոսքը, հիմա բան ա լինելու, այո, այս ավակ շաբաթը վերցեցի, ասեցի ու մոռացա, չկարդացի, վաղը հիշվում ա արարչագործությունը, վաղը ամսի 11-ն ա, չէ, արարչագործությունը, որ Աստված ամեն բան ստեղծեց, ամեն բան լավ էր և այլեր, բայց մարդիկ մեղքը նախընտրեցին։ Հետո հիշատակ 10 կուսանանց, սա նույնպես ընտրություն է մեզ դնում, մենք են 5 կույսերի մեջ ենք ուզում լինենք, թե են 5 հիմար կույսերի մեջ ենք ուզում լինենք, այս պայքարը, նույն պայքարը, ով է հաղթելու, Աստված թե Սատանը, և այդ պայքարը գնում է մեր սրտի մեջ, ոնց որ ասում էր Դաստոևսկին, և այդ հաղթողը կամ պարտվողը մենք ենք լինում, մենք եթե լսում ենք Աստծուն, և Աստված հաղթում է, մեր մեջ է հաղթում։ Եթե մենք ասում ենք Աստծուն, մեր տված ազատությամբ ասում ենք հաջող, Սատանային ենք լսում, Սատանն է հաղթում։ Հիշատակ մատնության տիարը, եվս մեկ պարտություն, չէ՞։ Հետո հիշատակ հաղորդության, հիշատակ չարչարանած խաչելության, թաղման, վերջ է, այս հիշատակները, մինչև որ գալիս է մեծագույն հաղթանակը, Սուրբ Հարության տոնը։ Եվ վերջացնեմ նորից մեզ տղամարդկանց դիմելով։ Ես մի շաբաթը աշխատենք անկեղծ սրտով նայել, ինչ ենք մենք կարդացել, ինչ ենք լսել, քանի որ մենք ենք, լավա թե վատա չգիտեմ, բայց մեզ ա նշանակ է Տեր Աստվածը մեր ընտանիքների ղեկավար։ Արդյոք ես Աստծո խոսքն եմ ներմուծում իմ ընտանիք, արդյոք ուզում եմ Աստծո խոսքով առաջնորդվել, թե ես ուզում եմ ես հաղթեմ և ինձնից գոհ ֆրֆրամ տան մեջ, Աստծուն պարտության մատնելով և իմ ընտանիքը քայքայելով։ Սա շատ լուրջ հարց է։
Մի անգամ այս Վարդան եղբոր հետ, սահան շատ տարիներ առաջ, այս քարոզից քայլելով գնացինք դեպի բան եւ զրուցում էինք, կարծեմ Ադելն էլ էր մեր հետ, ողորմածիկ։ Դա Ադելը երբ համասի, մի 10 տարի կլինի, չէ՞ ավել։ Հա, այդտեղ շատ շուտվա պատմություն եմ պատմում ձեզ։ Չգիտեմ Վարդանը հիշում է թե չէ, բայց ես հիշում եմ, որտեղ հումոր արեց, այդ հումորի պատճառով հիշում եմ։ Ինչ որ դեպքեր էր պատմում վախենալու, ինչ որ կանանց մասին, աղջիկների մասին։ Այդ օրերի էլի, հիմա ավելի ավատացել իհարկե վիճակը։ Ես էլ մտքումս ուզում էի իրան ասել, մտքումս էս միտքը կար, բայց ուրիշ բան ասեցի։ Ուզում էի իրան ասել, Վարդան ջան, մենք պետքա փակ տանք Աստծուն, որ մեզ առաքինի կինա տվել, որ ընտանիք ունենք, իրոք սրա համար դի փակ տանք Աստծուն, որ դրանց այդ իրա պատմած վախենալու աղջիկերքին ռաս չենք եկել, այսպես ասած։ Բայց իրան ասեցի, Վարդան ջան, դուք դի փակ տաս Աստծուն, որ կնիկ ունես։ Սենց, այսինքն իմ միտքը ուրիշ բան է, սենց վերանցից ուրիշ բան դուս եկա։ Դե ինքնա շատ հումորով ասես, փակ ես Տեր Աստված, որ կնիկ ունեմ։ Սենց ասես, ես դի ծաղացինք, բան։ Եվ վերջացավ։ Ինչ։ Հիմա էլ փակ, այո, բայց ասենք ես նկատի չունեի, որ կնիկ ունենք, այլ նկատի ունեի, որ Աստված նվեր ա տվել մեզ մեր կանանց։ Իրոք սա Աստծո նվերն ա, սիրելիներ։ Մենք սխալ ձևով ենք կարդում Աստծո խոսքը։ Աստված մեր կանանց մեզ նվեր ա տվել, մեզ տղամարդկանց, որպես օգնական։ Որպես օգնական։ Իրանք մեզ օգնում են։ Եվ փառք Աստծու, որ կնիկ ունենք, ինչպես ասում էր մեր Վարդան եղբայրը։ Հիմա ես բանի համար երկերքոսն ա կարծում։ Եկեղեցուն Աստված տվել ա Հիսուսին, հոգևոր իմաստով որպես կին։ Եկեղեցին պետք է օգնի Հիսուսին։ Հիմա Հիսուսը օգնության կարիք ունի, չէ, իհարկե չունի։ Բայց նաև ունի։ Ունի, որովհետև ինքը ուզում ա մենք մասնակցենք իրա թագավորության տարածմանը։ Ինքը ուզում ա մեզ շատ նվերներ տա, մեզ շատ օրհնի։ Պողոս առաքյալը ասում ա, մենք Աստծո գործավորներն ենք, համագործակցում ենք Աստծո հետ։ Այսինքն Պողոս առաքյալը որ գործ էր անում, Աստված չէր կարա հրեշտակ ուղարկել Կորինթոս, Կորինթոսում եկեղեցիներ, խի՞ չէր կարա։ Բայց Աստված Պողոս առաքյալին ա ուղարկում, որ Պողոս առաքյալը մեծ վարձ կստանա։ Այո, Հիսուսը մեր կարիք ունի։ Սա մեծ պատիվ ա մեզ համար։ Ոչ թե ինքը կարիք ունի, այլ ինքը իրան կարիքի տակ ա դրել, որ ես, դու այդ գործը անենք, որ Աստված մեզ օրհնի, որ Աստուանը մեր միջոցով փառավորվի։ Թե չէ Աստված գիտեք փառքերի կարիք ունի, գիշեր ցերեք սերովբեները, քերովբեները փառք են տալիս, չէ՞ իրան։ Կարդացել ենք, չէ՞ Եսայի մարգարեն։ Ուրեմն ադալժենի չանենք, այլ սիրով ծառայենք Աստծուն։ Եվ երբ որ ծառայում ենք, չասենք, «Ատես, ես քեզ սենց արի, դու էլ ինձ ես արա»։ Իսկ որպեսզի սիրով ծառայենք, նախ եւ առաջ պետքա մեր սիրտը մաքրենք, ոնց որ Հիսուսը մտավ եւ տաճարը մաքրեց, որտեղ նստելու ա Տեր Աստվածը։ Մովսեսի աթոռին չպետք նստեն փարիսեցիները, սադուկեցիները, Մովսեսի աթոռին պետքա Հիսուսը նստի։ Մովսեսն էր ասում, ասում էր իմ նման մի հատ մարգարե ա գալու, նրան լսեցեք։ Ահա այս սիրտը պիտի մաքրվի, հոգին պիտի մաքրվի, միտքը պիտի մաքրվի։ Ինչպես ասեց Տերը, աղոթքի տուն պիտի դառնանք, Աստծո տաճար պիտի դառնանք, եւ այդ ժամանակ արդեն Աստծո գործավորներ կդառնանք, Աստծուն գործակիցներ կդառնանք։ Ուրեմն սկսում ենք տղամարդկանցից, հետո կանանց մասին կխոսենք, քանի որ ժամանակն էլ ավարտվեց։ Փառք Աստծուն իր հաղթական մուտքի համար Երուսաղեմ, բայց այս հաղթանակը թող մեզ էլ մերը լինի։ Հանգարժ ներշնչելնի պարտվենք, էլի։ Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, ամեն։ Ամեն։